Հայաստանի արտաքին գործոստ նախարարը Ռումանիո վարչապետի ներգայացուցած է հարավային Կովկասի մեջ ստեղծված անվտանգային իրավիճակը։ Արտաքին գործոստ նախարարի դեղակալը Կուբայի դեսպանի ներգայացուցած է Ադրբեջանի հետ հարաբերություններով կարգավորման գործընթացին Հայաստանի դեսլագանը։ Շվեդ կարևոր գործընկերներն է Հայաստանի Եվրամիություն հարաբերություններով բարունակի մեջ Ալեն Սիմոնյան։ Մագի փորձագետները Ադրբեջանին գոչրած են անհապաղ վերականգնել Լաչինի միջանցքով անվտանգ երթևեկությունը։ Ադրբեջանի եւ Իրանի հանդեպ Իսրայելի գործողությունները Թեհրանի ուշադրության կենտրոնին են ջահրոմի։ Հունգարիան եւ Ռումանիան ադրբեջանեն բնական գազ ստանալու հույս ունին Սիարտով։ Ռուսաստանը Բելարուսին փոխանցած է Իսկանդեր M Համալիր Շոյգու։ Եվրոպան հագամարտության ընթացքին 13 միլիարդ դոլար հատկացուցած է Ուկրաինայի ռազմական օգնության համար Բլինքեն։ Չինաստանը պատրաստ է երկխոսելու Եվրամիության հետ Ուկրաինայի մեջ իրավիճակի խաղաղ գարգավորման շուրջ Նաունին։ Ամերիկան հայտնած է Սուրյո մեջ իսլամական պետության բարակ լուխները մեկուն ոչնչացնելու մասին։